միջնում էր իր աշակերտների մոտ եւ դրանով բարձրանում էր ինքը որտեղ Քրիստոսի խոսքն ով խոնարհվում է նա բարձրանում է եւ ինքը ոչ միայն բարձրացավ մեր աշակերտներից աչքում որտեղ մենք մի տեսակ ամենայն հայոց կաթողիկոսը ինչպես ասում ես երկնչում էինք կամ ասենք վախենում էինք ընդհանուր առմամբ ամբողջ այսօր Հայաստանի ամբողջ բնակչությանը եթե հարցնենք պետք է ասել որ գերակշիռ մեծամասնությունը շատ լուրջ կերպով պատվաբեր մի այսպիսի հայացք են ետում դեպի վեհապարը, երբ իր մասին ենք խոսում։ Մենք կշարունակենք աշիշտ մեր այս օրտումը, քիչ հետո դուք ինք ավելի շատ երեխաները սիրում չեմանի, աշակերտներին սիրում և զարգեր տալիս չեմանի վաղվա սերունդին ավելի ուշադրություն է դարձում։ Մենք հիմա կտեսնենք մի տեսա երիս, նույնպես Լոս Անջելոսին իր հանդիպումից, Պասադենայի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու Աղաջանյան սրահում ամբողջ Լոս Անջելոսի հայ աշակերտության հետ մոտ 2000 աշակերտներ իրեն այնտեղ հանդիպել են։ Մի հիմա այդ տեսաժապավենը նայենք, որից հետո կշարունակենք։ Ժամանակացույցի Ուրբաթ Արավոդյան ամենայն հայոց հայրաբեդը առաջնորդվեցավ Պասադենայի համալսարանը, ուր 2000-ի հասնող հայ աշակերտներ, ուսուցիչներ և ծնողներ զանազան հայ դպրոցների հավաքված խանդավառությամբ թիմավորեցին զինքը։ According to the schedule, on Friday, November 6th, His Holiness met with over 2,000 cheering students gathered from schools in Los Angeles at the Pasadena City College Auditorium. Ես հավատություն եմ ցեր մեթոդին։ Ես փոքր աշիկմը բարձրացնելով ամերիկացի բանանի մարտուին, թե ով է եղել այդպես բարձրացնել։ Եկող մեր բայժորի կատաղորն է։ Ինձ մի բան տվա, թե գտնվում եմ մայր հայրենիքում Հայաստանում։ Այն հայրենիքը, որի մասին դիճարակ երկեցին մեր աշակերտները, իմ հեռավոր հայրենիք, իմ հարավոր հայրենիք, իմ անուշքին Հայաստան։ Ահա այս ուժումը որակում եմ եթե պահին, և իմ այս ուժումի ճանապարհով հերում եմ ձեզ ողջույնը, մայր հայրենիքի, օրհնությունը Սուրբ Էջմիածնի, ողջույնը ձեզ եղբայրների և քույրերի Հայաստանի։ Սիրելի ժողովուրդ, վերադարձանք հիմա, ձեզի հիշեցնեմ, որ մեր այսօրվա ելույթը նվիրված է Երջանկահիշատակ Ձեռնարկ և ազգային առաջին ամենայն հայոց կաթողիկոսի ծննդյան 100-ամյակին և հիշեցնեմ նաև, որ հուշ երեկո պիտի տեղի ունենա իրեն նվիրված ծննդյան 100-ամյակին Բրբանկի առաջնորդարանում, ուրեմն Հովանավորության Բարեմտյան թեմի բարեխնամ առաջնորդ, գերաշնորդ Տեր Հովնան Արքեպիսկոպոս Տերտերյանի նախաձեռնությամբ Գևորգյան ջեմահանի սանուց միության տեղի ունենա չորեքշաբթի սեպտեմբերի 17-ին երեկոյան ժամը 7:30-ին առաջնորդարանի Գալաջյան սրահում օրվա գլխավոր բանախոսն է արժանապատիվ դոկտոր Տեր Զավեն Ավագքան Արզումանյանը, գլխավոր հանդիսավարն է մեր սիրելի Համլետ Սարգսակյանը, գեղարվեստական բաժին փոքրիկ պետք է լինի, այնուհետև
հյուրասիրություն Գևորգյան ջեմայանի սանուզ միության կողմից մուտքը ազատ է հանգիստ կարող եք գալ վստահ եմ այդ օրը խորան բազմությամբ ներգաբդիլնեք որպեսզի ձեր սիրելի վեհապարի մասին լսեք եւ ինքներդ էլ մասնակցեք ուրեմն պաստարի վերա երբարա երևացող այդ հեռախոսի համարով կարող եք զանգել եւ դա դեզանից շատերը հուշեր ունեն կամ հանդիպումներ վեհապարի հետ այս կարող եք ազատ զանգել մեզ հետ կիսվել կամ ձեր հարցումները ուղղել որպեսզի մենք պատասխանենք Համլետ ուրեմն խոսում էինք իսկական ճշմարիտ ոգևորականի մասին եւ ասացինք որ Վազգեն Վեհապար իր 38 տարիների կաթողիկոսական քաղաքական շրջանում մեզ բոլորիս ապացուցեց որ ինքը կարող է իսկապես օրինակ հանդեսանալ մեզ նոր երդասարդ ոգևորականներից ճշմարիտ ճանապարհը ցույց տալով ոգևորականության կյանքի Ուրիշ ինչ մոտեցում ունես Դեր այլ պետք է ասել որ Վեհապար հայրապետը Վազգեն առաջին վեհաշուկ հայրապետը ժամանակի համար ամենաճիշտ ղեկավարն էր մեր եկեղեցվո խոսքս կշարունակեմ հերաձայնը վերցնելուց հետո Այո խնդրեմ Համեցեք դուք եթերում եք Կներեք ես ողջույն ձեզ ասեմ Դեր հայր ինչպես կոչեմ Համեցեք դեր հայր Այն էր որ հիմա հաղորդումը նայելով տեսա ուրեմն հայտարարություն ըրիկ պետք է դերի ունենա օրատիվին չի ուշադրություն չի տա Սեպտեմբերի 17-ին չորեքշաբթի օրը Դրբանկ 17-ին չորեքշաբթի Երեկոյան ժամը 7:30-ին Okay, եւ սա ոչվում է այս հանդիպումը Ուշ երեկո նվիրված երջանկայացրակ Վազգեն Արաչի 100 ամյակին նվիրված Ծննդյան հայրամյակին մեջ պետք է լա Այո, սեպտեմբերի 20-ին իր ծննդյան տարեդարձն է Մենք մի 3 օր առաջ ենք տոնում իր տարեդարձը նվիրված իրեն Խնդրեմ համեցեք, սիրով կսպասենք ձեզ Okay, շնորհակալ եմ Խնդրեմ Պետք է ասել, որ այդ ժամանակ խորհրդային իշխանության ժամանակ ինչպես որ գիտենք եկեղեցամետ մի կառավարություն չէր այլ ավելի եկեղեցուն դեմ մի կառավարություն էր թեև բոլորս էլ գիտենք կառավարություն ուներ այդ ռեժիմը ուներ իր դրական կողմերը գիտության եւ ժողովրդին իրապես ուսում տալու եւ այլ գործերում մշակույթի գործերում սակայն բայց եւ այնպես դեմ էր եկեղեցուն սակայն Վեհապար հայրապետի ճկունությունը տեսեք մինչ ռուսաց իշխանության գերիշխանության տակ էր Հայաստանը ռուսները իրենք իրենց եկեղեցիները քանդում էին որովհետեւ եկեղեցուն դեմ մի կառավարություն էր սովետական կառավարությունը խորհրդային իշխանությունը Հայաստանում Վեհապար հայրապետը կարողանում էր նոր եկեղեցի շինել։ Սա մի ուրույն ուժ եւ կարողություն է պահանջում ամեն մի ղեկավարից, որ կարողանա մինչ գերագույն մի իշխանության տակ լինելու պայմաններում կարողանա մինչ նրանք իրենց եկեղեցին են քանդում ինքը նրանց ձեռքի տակ լինելով իր եկեղեցին շենացնի սա գերագույն մի առավելություն էր որ այս մեր սիրելի Վեհապար հայրապետը ուներ բայց մինչև Վեհապար հայրապետը արդեն 1-2 եկեղեցի քանդվել էին այո սակայն ինքը կարողացավ այնպեսի այո այնպեսի ինչպես ասեմ քաղաքական մոտեցում ցուցաբերել ճկուն ձևով այո ես որ իր երկար տարիների կաթողիկոսայինի քարտուղարն եմ եղել բավական առիթ ունեցել եմ այսինքն տեսնելու իր այդ ներքին ճնշումը ինչպես են ասենք արտաքին երևույթը ցույց չէ տալիս որ իրեն ճնշում են բայց ներքնապես ինքը մեծ այսպես հուզում էր ապրում որ իբրև հոգևոր պետ կամ ասենք ամենայն հայոց կաթողիկոս երբեմն ապրում էր այդ նվաստացուցիչ ճիշտ պահերը որ ասենք մի կրոնից նախարար կարող էր իր վրա գոռալ պատկերացնում ես որ ոչ մի արժեք չուներ կամ ասի կաթի կոմբինատի դիրեկտորը տնորենը դառնում էր կրոնից նախարար որ ընդհանրապես գաղափար չուներ հավատքից ու չգիտեմ ինչից եւ հանկարծ այդպիսի մարդը որ որևէ արժեք չուներ ամենայն հայոց կաթողիկոսի մոտ նա վեր էր կենում եւ գաղափարի վրա գոռում էր եւ ստիպում էր նրա որպեսզի ինքը գնա Երևան եւ իր ոդքին գնա, այսպես ասում են։ Հասկացեր, բայց նրանք գնացին անցան, մնաց իր վեհաշուկությունը, մնաց իր խոնարհությունը, մնաց իր բացրությունը, ինքը կարողացավ այդ նվաստացումները տանել հանուն ինչի։ Հանուն եկեղեցվո, հանուն հայացի։ Իրավ, որտեղ ինքը իրավ ճշմարիտ հոգևորական էր, այսինքն ինքը ոչ թե պարզապես ուղղակի սիրում էր եկեղեցին, սիրում էր իր ազգը, այլ հոգեպես, գործով էր սիրում։ Եվ մենք տեսանք ինչպես շնացավ
ինչպես գեղեցկացավ, ինչպես կանչելի դարձավ Մայրաթորը իր ճտպատով, եւ ոչ միայն արդակնապես, հակառակ որ դրամական նեղություն կար, ագին խնդիրներ ունեին, այլ նաեւ հոգեոր սերունդ հասցրեց։ Այդ սերունդից մեկն էլ ես եմ, մեկն էլ դու ես։ Այսինքն փորձեցինք մենք հետևել մեր վեհապարի օրինակին, դառնալ, այսինքն մեր եկեղեցուն նվիրված մարդիկ, եւ չգիտեմ ինչքանով մենք կարողացանք դա արժևորել, ժողովուրդը պետք է արժևորի, մենք չէ որ Աստված պետք է արժևորի, ժողովուրդը։ Եվ այդ խորհրդային իշխանության պայմաններում, երբ դրամական որևէ օգնություն չկար կառավարության կողմից, վեհապար հայրապետը նման դժվարին պայմաններում կարողանում էր նորից վերստին արտասահմանյան մեր հայորդիների հետ կապի մեջ մնալ եւ կարողանալ դրամագլուխ հայթայթել եւ Սուրբ Էջմիածինը կարողանալ նյութապես ապահովել։ Դա եւս հիշեցնենք մեր ժողովրդին, որ պաստարի վրա երևացող հեռախոսի համարով կարող են զանգել մեզ միանալ եւ իրենց տպավորությունները կամ ասենք իրենց հիշերը կիսել մեզ հետ։ Ուրեմն մենք հիմա գնանք մեր մյուս տեսայի ժապավենին, որը պաշտոնական ճաշկերույթն է վեհապար հայապետին նվիրված Convention Center-ում նահանգապետ Ջորջ Դոգմեջյանի եւ 3000 հրավիրյալների ներկայության կտեսնեք, թե ինչպեսի սկանչելի ընդունելություն է ունենում վեհապար այդ պաշտոնական ճաշկերույթին եւ ինչպեսի նահանգապետի գեղեցիկ եւ հրաշալի խոսքերը կլսեք իր մասին։ Նախքան գնալը մեկ զանգ կա, կարելի է պատասխանել։ Այո, անշուշտ, եթե ուզես զանգի պատասխանել։ Համեցեք, դուք եթերում եք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հնամեցեք։ Շատ շնորհակալություն ձեր հաղորդման համար։ Ես ճիշտ ասած հենց նոր միացա ձեզ եւ ինչ որքան հասկացա, ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն Արաչինի մասին է խոսքը։ Այո, Երծնդյան 100-ամյակին է նվիրված այսօրվա հաղորդումը։ Անդրեմ։ Ճիշտ ասած ես հենց այսօր ինքս ինձ մտածում եի, թե իսկապես որ ամենայն հայոց կաթողիկոս է Վազգեն Արաչինը։ Այո։ Ես ժողովրդի գլխին սպանդ ես, որ կազմակերպել էին թուրքերը, ինձ համար ազերի չկա, թուրքերն էին դրանք, թուրք են դրանք։ Այո։ Եվ ռուսական կայսրությունը, այդ ժամանակ Վազգեն Արաչինը մեծագույն մարդ նորից հաստատվեց, երբ որ գնաց եւ Մոսկվայի նման քաղաքում միացավ հացադուլավոր Վիկտոր Համբարձումյանին եւ ակադեմիկոս Սերգեյ Համբարձումյանին։ Այո, այո։ Իսկ այսօր այսօրվա կաթողիկոսը, որին ես երբեք չեմ կարող համեմատել Վազգեն Արաչինի հետ, այսօր մեր ժողովրդի կողքին չի։ Եթե այսօր Երևանում սպանդ է կատարվում հայի ձեռքով, որը շատ ավելի ողբերգություն է, շատ ավելի մեծ ողբերգություն, այսօր այս կաթողիկոս կոչվածը նույնիսկ ցավակցություն չհայտնեց, այլ զոհվածների 40-ի օրը շնորհավորեց Սերժիկ Սարգսյանին։ Ես խնդրում եմ ձեր նկատառումները այդ մասին, շատ շնորհակալություն, ես շատ զզված եմ։ Շնորհակալ եմ։ Քանի որ ես ոգևորականը ավելի փոքրիկ բացառություն տամ, գիտեք, մենք երբեմն փորձում ենք դատավորի պես մեր կարծիք հայտնել, բայց ամեն բան իր տեղը կգնի, պատմությունը իր գնահատանքը կտա, առաջին հերթին մենք պետք է մեր, այսինքն, դատելու փոխարեն, որտեւ երբ որ Քրիստոս ասում է՝ «Մի դատեք, որ չդատվեք, մի դատապարտվեք, որ չդատապարտվեք»։ Բնական է, ամեն կաթողիկոս իր տեղ ունի, Վազգեն Վեհապար իբրև վեհություն արդահայտող մի կաթողիկոս մոտ 38 տարին կարողացավ ամենադժվարին ժամանակները իր, ասենք, քիչ առաջ որ ասացինք, նավը տանել խաղաղ նավահանգիստ, փոթորկոտ նավը տանել խաղաղ, հակառակ որ այն ժամանակ էլ անաստվածյան շրջան էր, ինչպես անհավատյան մի շրջան էր, բայց մեր ժողովրդին պետք է ասեմ, ապրի մեր ժողովուրդը, հակառակ այդ համակարգին կարողացան պահել իրենց հավատքը, կարողացան իրենց ավանդությունները պահել, եւ դրա հետ միաժամանակ Վազգեն Վեհապար այս երջանկահեշատակը իր մեծ լումանը